Արուսյակ Մանավազյան Մեծարգող նախագահող հարգելի գործընկերներ, այո շատ կարևոր օրենքի նախագիծ են քննարկում եւ անկախ տարատեսակ այդ մտահոգություններից եւ քննադատություններից անկախիկ վճարումներ իրականացնելու մշակույթը պետք է ձևավորել Հայաստանի Հանրապետությունում, իսկ այն խնդիրները, որոնք բարձրաձայնում են, համոզված եմ, միանշանակ լուծելի եւ կառավարելի են։ Ինչպես ցույց է տալիս տարիների փորձը, ցանկացած փոփոխություն, որը ավելի հեշտացնում է մեր առօրյան, միշտ արժանանում է նախատրամադրված վատ արձագանքի կամ իրարանցման։ Օրինակ, վերջերս հիշեցի, չնայած դեպքերը շատ են, բայց մի օրինակ բերեմ, 2010-11 թվականներին, երբ պետեկամուտների Կոմիտեն ներդնում էր հաշվետվությունների էլեկտրոնային համակարգը, որը ավելի հեշտացնում էր եւ պարզեցնում էր, ավտոմատացնում էր աշխատանքը հարկ վճարողների, այդ ժամանակ բավականին մեծ իրարանցում, ընդվզում, տարատեսակ գժտություններ առաջացավ, ինչի հետևանքներ, որ պետք է ավտոմատացներ համակարգը։ Միջդեռ այն կրճատեց աշխատողի ժամանակը, ստեղծեց աշխատանքային ավելի հարմարավետ պայմաններ, եւ 2011 թվականին, երբ համակարգը ներդրվում էր անկախ այդ դժգոհություններից, բողոքներից, ընդամենը 7% էր օգտվում այդ համակարգից, իսկ արդեն 5 թվականին, 4 տարի անց, օգտվում էր 95%-ը։ Վստահ եմ, օրենքի ընդունումից հետո էլ բարձր հարմարավետությունը թույլ կտա բոլորին անցնել անկանխիկ գործարքներին։ Շնորհակալ եմ։